ասած հակառակը մենք առաջարկում ենք աշխատել, ոչ թե չաշխատել, եթե դուք նկատի ունեք, որ ամանորյա տոներին որոշ հյուրանոցներ պետք է չաշխատեն, ապա մեր ունեցած տվյալները եւ մեր անցկացրած հարցումները ճիշտ հակառակն են ասում, այսինքն այն հյուրանոցները կամ այն ռեստորանները, ովքեր հույս ունեն, որ ամանորյա արձակուրդների ժամանակ պետք է ավելի շատ գումար աշխատեն, իրենք շատ ուրախ են, որովհետև ակնհայտ է, որ մարդկանց մեծ մասը կմնա տոներին Հայաստանում եւ չի մեկնի արտերկիր, եւ դա հնարավորություն կտա մարդկանց ճամփորդել երկրի մեջ։ Մենք վերել ենք տնտեսական տնտեսական հիմնավորումները, որը ես չցանկացա ներկայացնել, բայց մեր հաշվարկները ցույց են տալիս, որ այս գործության արդյունքում ամբողջ ՀՆԱ-ն, այդ թվում նաև առևտուրը, էապես կաճեն։ Շնորհակալ եմ։ Ավարտեցի, պարոն Քերոբյան։ Արձագանք։ Շնորհակալություն։ Այնուամենայնիվ ինձ համար անհասկանալի է, ինչպես կարող են, եթե 4 օր մենք կրճատում ենք, այսինքն 4 օր պակաս են աշխատելու հյուրանոցային տնտեսությունները, ինչպես են իրենք ուրախ, որովհետև մենք սարքում ենք աշխատանքային եւ ասում ենք, որ ազգովի պիտի աշխատենք, ինչը շատ նորմալ է, որ պիտի աշխատենք, բայց ամեն դեպքում ես ուզում եմ հետաքրքրվել աշխատելու հետ կապված, եթե այսպիսի մոտեցում կա, մենք բարբերաբար լսում ենք կառավարության նիստի ժամանակ տարբեր օրեր միացնում են իրար, որ աշխատանքային օրերը կրճատվեն եւ չաշխատանքային օրերը, այսինքն ոչ աշխատանքային օրերը ավելանան։ Այս տրամաբանությունը հակասում է ձեր այսօրվա ելույթին եւ ձեր հրճակած սկզբունքներին։ Եվ ուզում եմ հետաքրքրվել եւս մեկ անգամ, թվային պատկեր ունեք, եթե մենք հյուրանոցային տնտեսությունների դրկում ենք ամանորյա տոներին երկարաժամկետ աշխատելու հնարավորությունից եւ ասում ենք, որ մենք աշխատանքային օրերը պակասեցնում ենք, ինչ է տալու մեզ, թվային լեզվով խնդրում եմ ասեք, ինչքան են տուժելու հյուրանոցները։ Այդտիկին թվում ասեմ, կառավարությունը երբևիցե աշխատանքային օրերը կրճտելու նախագծով հանդես չի եկել, եղել է ընդամենը ոչ աշխատանքային օրերի տեղափոխման կամ աշխատանքային օրերի տեղափոխման նախագծեր, եւ մեր կառավարության մոտեցումը, գիտեք, աշխատանքի արտադրողականությունը բարձրացնել եւ տնտեսական աճ ապահովելու մեջ է, ինչ վերաբերում է ձեր նույնիս կրկնում եք, իրականում մեր նախագիծը ոչ թե աշխատանքային օրերը կրճատելու մասին, այլ աշխատանքային օրերը ավելացնելու մասին։ Եվ իհարկե դուք դա կապում եք նրա հետ, որ հյուրանոցները կարող չաշխատեն, ես հավատացնում եմ ձեզ, մենք բոլոր հաշվարկները արել ենք, հյուրանոցներն էլ, ռեստորաններն էլ, բոլորն էլ ավելի շատ են աշխատելու գումար այդ օրերին։